Այսօրվա ներկայացում դասախոսությունը մի քանի մաս ունենալու երեխեք։ Առաջին մասը մենք մի քիչ տեսական կխոսենք։ Տեսական չեմ ուզում ձեզ վախեցնեմ, ասենք շատ տենց ծանր տեսություն չի լինելու, բայց կխոսենք հասկացությունների մասին։ Խոսենք ինչա քաղաքացի նշանակում, ինչա քաղաքացիական հասարակություն։ Բայց այդ դրա երկար չենք կանգնի, մի քիչ կարճ կանցնենք ու կխոսենք ըստ էության բովանդակային խորքային հարցերի մասին։ Կխոսենք ոնց է ընդհանրապես հասարակությունը, ինչպես է կառուցված տարբեր տեսակի հասարակությունները, ինչ արժեքներ ու ինչ համերաշխության, հանրային համերաշխության, համակեցության տիպեր են բնորոշ ու դրանցից ո՞րն է, որ տալիս է քաղաքացիականության, ասենք, պահանջարկ է ստեղծում, ոնց է մարդը վերածվում, ասենք, քաղաքացու, հա, խոսենք անհատի տիպերից, ավտորիտար ու ստեղծարար, ու կհասկանանք, թե ոնց է, որ անհատի տիպի փոփոխությունն է, որ միայն հնարավորություն է ստեղծում, որ հասարակությունը ինքը քաղաքացիականացվի, դառնա ավելի ժողովրդավար, ու ինչ առավելությունի հասարակության քաղաքացիականացումը, ինչ առավելությունի ժողովրդավարական դառնալը, ինչա տալիս դա ընդհանրապես մեզ, որպես ազգ, որպես հասարակություն ու որպես պետություն, պետականություն ունեցող հանրույթ, հա, ինչա տալիս մեզ, ու մենք ոնց դա պետք է օգտագործենք մեր պետությունը ավելի լավը դարձնելու համար, ավելի արդյունավետ դարձնելու համար, որպեսզի մեզ այդտեղ ապրելը լինի շատ հաճելի, հետաքրքիր ու նաև էֆեկտիվ, որպես մարդ մենք պետք է այդտեղ զգանք իրացված, ռեալիզացված, հա։ Խոսենք այս հարցերի մասին եւ իհարկե երկրորդ հատվածը մենք խոսենք պատերազմի մասին, բայց ոչ ռազմական, այդ իր ցավալի այդ հետևանքները, չենք խոսի պարտության մասին, այլ կխոսենք պատերազմի մասին, որպես պատերազմը անցած հասարակություն ու իր կյանքը վերաիմաստավորելու խնդրի առաջ կանգնած հասարակություն, հա, խոսենք այդ հարցերի մասին, եւ ես վերջում նաեւ մի փոքր խոսեմ կոնկրետ մի քանի օրինակով, թե ոնց է քաղաքացիական մշակույթը ազդում տնտեսվարման արդյունավետության վրա գյուղական համայնքների մակարդակում, ու այդ մասին մենք խոսենք հենց Տավուշի մարզի օրինակով, մի քանի գյուղերի օրինակով, կփորձենք հասկանալ ոնց է լինում, որ գյուղերում կան մարդիկ, ովքեր որ հաջողում են տարբեր տեսակի ծրագրերում, բիզնես, հա, ձեռներեցության, ու ոնց է լինում, որ մարդիկ չեն հաջողում, ու ոնց է դա կապվում նաև քաղաքացիական մշակույթի ու քաղաքացու, ասենք, այդ զգացողության հետ, հա, սա կլինի մեր բովանդակությունը։ Հիմա բանկ սա բացենք, որ ավելի լավ է դեվա։ Դուք տեսնում եք այստեղ կարճ մի 4 կետով տրված է քաղաքացիական հասարակության դերակատարներ եւ քաղաքացին, հա։ Որպեսզի շատ շատ երկար զավդա ժամանակ չկորցնենք, սա մեզ պետք է ընդհանրապես թեմայի մեջ մտնելու համար, ձեզ ասեմ, որ քաղաքացիական հասարակությունը, երեխեք, դա ունի իր սուբյեկտները, հա, սուբյեկտ գիտեք ինչա, ասենք շատերը կիմանան, ովքեր որ մի քիչ ավելի փորձառու հասուն մարդիկ են, բայց ասենք մարդիկ, ովքեր որ նոր են, սկսնակ են, չեն առնչվել այս թեմային, ասենք իրանք կարողա չգիտեն, որպեսզի իմանանք ինչ է սուբյեկտ, երկու բառով շատ պարզ ձեզ ասեմ, սուբյեկտը դա այն է, ով որ ինքն է որոշում կայացնում, թե ինչ անի, եւ ինքը իր համար ստեղծում է հնարավորություն, որպեսզի ինքը պարզի ո՞րն է ճիշտ ու ո՞րն է սխալը կյանքում, հա, խնդիրների, երևույթների մեջ, այսինքն սուբյեկտը դա կապ չունի անհատ է, թե կազմակերպություն է, թե կառույց է, թե ինստիտուտ է, սուբյեկտը է տենա, որը որ ինքը իր համար կարող է ունի այնքան ունակություն ու ինքը իրան այնպես դիրք կարող է տա, հա, որ ինքը ճանաչի, որն է ճիշտը, որը սխալը, իր փոխարեն ուրիշը չասի, որն է ճիշտը, որը սխալը, հա, այդ շատ էական բան է, կյանքում էլ է այդ էական, բայց այդ քաղաքացիության հիմքն է, որովհետև քաղաքացին ինքը հենց այդ տիպի մարդն է, հա,
Բայց մենք գանք կազմակերպություններին, տեսեք մենք ունենք ոչ պետական հասարակական կազմակերպություններ, այսինքն քաղաքացիական հասարակությունը դա պետությունից, ոնց որ պետական ինստիտուտներից դուրս քաղաքացիների համագործակցությունը հնարավոր դարձնող տարբեր տեսակի կառույցների, կազմակերպությունների այդ ամբողջությունն է։ Դրանք կարող են լինել ֆորմալ, այսինքն ոնց որ ֆորմալը գիտեք որնա, ֆորմալ ոնց որ ասենք գրանցված, հա, ինչ որ մի տեղ, պետ ռեգիստրում գրանցված կազմակերպություն, դա հասարակական կազմակերպություն կարող է լինել, դա ֆոնդ կարող է լինել, հիմնադրամ, ասենք, այսինքն, բայց անպայման չի որ լինի ֆորմալ, կարող են լինել նաև ոչ ֆորմալ։ Ոչ ֆորմալ այն է, որ ասենք 10 մարդ տենում են որ մի խնդիր կա լուծելու, ասենք օրինակ, չգիտեմ, գյուղացիները գյուղին լավ տիրություն չեն անում, անթատ աղբ են թափում տարբեր տեղեր, իսկ այդտեղ ասենք այնպես գյուղա, որտեղ որ տուրիզմ պետք է զարգանա, ու ասենք մարդիկ, ովքեր որտեղ ես տեսած զբոսաշրջության ոլորտում մասնագիտացող երեխեք կան, ու ասենք այդ խնդիրը ակտուալ է դառնում, ասենք օրինակ ես անցած շաբաթ ինքս նաև տուրիզմի ոլորտում տրեյնինգներ եմ անում, այդ ոլորտով էլ եմ մասնագիտացած, հա, որպես մշակութային մարտաբան, ու մենք այցելել էինք Վայոց ձորի Եղեգիս գյուղ, որտեղ Սմբատա բերդն է։ Երբ որ մենք այնտեղ բանը, ոնց որ ասած, քայլարշավ պետք է լիներ, քայլարշավը երբ որ գյուղից սկսեցինք, գյուղի հետևի մասում մի ասենց ծերպի վրա մի տուն կար, ու այնտեղ ուղակի աղբանոց էր, հետև այդ մարդիկ որոշել են ինձ ծերտները ընգնմատ գցել ձորը, բայց ձորը տուրիստական երթուղու հենց վրայա պարզվում է։ Հիմա տեսեք խնդիրը, չէ, համայնքում։ Հիմա ես հարցնում եմ, մեր գիդերը, մենք նաև տրեյնինգ ենք արել, ուսուցանել ենք տեղացի գիդեր, ովքեր որ նաև գյուղի մարդիկ են, գյուղի տղաներ են, որ իրանք համ էլ գումար աշխատեն, համ էլ իրանք իրանց մշակութային օջախները մեր շահագրգռված լինեն իրանք պաշտպանել, չէ՞։ Հարցնում ենք, ասում ենք, ոնց է, ոչ, սենց է, ասում ենք, ինչքան այս մարդկանց ասեցինք չարեցին, չեն կեղտոտ են պահում։ Հիմա տեսեք խնդիրը առաջացել, ինչ եմ ես սա ասում։ Երբ որ գյուղում ասենք լինեին մարդիկ, որոնք որ ոչ թե պարզապես գյուղի բնակիչներ են, այլ նաև իրանք իրանց զգային քաղաքացի, հա, տեսեք գյուղում բնակիչը քաղաքացի, այսինքն քաղաքացին դա այն չի, որ պետք է անպայման քաղաքային բնակավայրում բնակվի, ցանկացած բնակավայրում բնակվողը կարա քաղաքացի լինի, եթե ինքը տեսնում է խնդիր, ու այդ խնդրի լուծման համար արդեն ոչ թե գնում է ուղակի Պողոսի հետ կռիվ գալ-մաղալ է սարքում, ով որ այդ տանն է ապրում, այլ հավաքվում են մի 10 հոգով, Պողոսին էլ կանչում են ու որոշում են ինչ անել, ասում են, որ Պողոսը գետինը մտնի անընդհատ, եկեք աղբա հավաքության ակցիա անենք, ու տենց դեպք եղել է, իդեպ դա եղել է Կողբ գյուղում, նոյեմբերյան ձեր մարզում, Տավուշի, երբ որ ինձ պատմեցին, որ այնտեղ 14-15 տարեկան երեխեքը մի քանի անգամ աղբ են հավաքել գյուղի, գյուղացի կելի թափել են, հետո դվեստեր են աղբամաններ են սարքել ու գյուղի տարբեր տարածքում դրել են, վերջը մարդիկ ամաչել են, ասում ամաչեցինք ես, հա ջան, հիմա արդեն էլ այդպես համարյա չեն անում, ասում սկզբից նույնիսկ եղել է այդ աղբակները գողացող է եղել, հետո ես երեխեքը էլի են դրել, վերջը այնտեղ հայտնվել են մարդիկ, որոնք որ ասում ամուտա, ես մեր երեխեքը այսքան ես մեր հետևից հավաքում են, այս բաներն են դրել, են ամոթա, եկեք մենք էլ չանենք սենց, այսինքն տեսեք, այստեղ արդեն վարքագծի քաղաքացիականություն ենք մենք տեսնում, չէ, ինչ է, ինքը հասարակական կազմակերպություն չի, այլ ինքը քաղաքացիական նախաձեռնություն է, այսինքն մի քանի երիտասարդ որոշել են տենց բան անեն, իսկ իրանք ոնց են որոշել, որովհետև ասենք տարբեր ուսուցողական ծրագրերի են մասնակցել, ասենք ոնց որ հիմա կազմակերպվում է, եւ այնտեղ քիչ-քիչ իրանք էլ տարբեր տեղերից լսելով բան ինչ որ փորձեր են տեսել, օրինակներ են իրանց բերել, մտածել են, իսկ մենք ինչի չանենք, որովհետև քան որ ջահելությունը ավելի նախաձեռնող, ավելի ակտիվ է, ավելի առաջնայող, ավելի նորութային է, ինքը սիրում է քանդել այն, քանդել ոչ վատ իմաստով, այլ լավ իմաստով այն ստերեոտիպերը, որոնք որ
արգելակում են իրենց ավելի լավ ապրել, արգելակ սովորույթի ուժով մարդիկ այդ վատը դեռ պահում են, բայց ասենք իրենք չեն էլ փոխում, որովհետև իրենք սովորել են այդ դրան, ոնց որ ասենք սովորել են այդ ձև ապրել, բայց ջահելը, քանի որ ասենք ինքը սովոր չի, թարմահել է դեռ իր հայացքը, ինքը փորձում է այդ բանը տեսնում է նախ ինքը, նկատում է, որ այդ աղբը վատ բան է, ու հետո կազմակերպվում է, որ փոխի այդ, հա՞։ Սա քաղաքացիական նախաձեռնության եւ ասենք քաղաքացիական հասարակության երկրորդ կարևոր ասենք ձևաչափերից է, ֆորմատներից է, հա։ Իհարկե քաղաքական կուսակցությունները բոլորիս հայտնի են, ինչ են իրենք, երկար ես կանգ չեմ առնի, իրանց վրա ուղղակի ասեմ, որ մեր մոտ քաղաքական կուսակցությունները դեռևս որպես քաղաքացիական հասարակության սուբյեկտներ չեն կայացել ըստ էության, որովհետև քաղաքական կուսակցությունը դրանք ամենահասուն քաղաքացիական ինստիտուտներից են, ինչի համար, որովհետև իրենք մարդկանց միավորում են մեծ գաղափարների շուրջ, մեծ գաղափարներ, որոնց միջոցով կառավարվում են դրանցից ներքև գտնվող գաղափարները, մեծ գաղափարին չկարող է լինի, կարող է հայրենիքի նկատմամբ սերը լինի, հետելա նրա մի մասը, երկուսն էլ հայրենասիրական գաղափարն է, չէ՞, հայրենիքի գաղափարն է, չէ՞, ասենք, էլ ինչ կարա լինի, ավելի հզոր հայրենիք դառնալը, հայրենիքից, որպեսզի ավելի մաքուր, իսկ որպեսզի հայրենիքը լավանա, մարդիկ լավ ապրեն, էլ ինչ մեծ արժեքներ կարան լինեն, ինչից է մեր ժողովուրդը, ինչից է դժգոհ, ու ինչի 2018 թվին ըմբոստացավ, արդարության պակասից երեխեք, չէ, արդարության պակասից, բարոյականությունից, բարոյականությունը հենց ասենք մեծ իմաստով դա արդարության, չէ, մարդկանց հավասարության, այո, մարդու իրավունքների ոտնահարման դեմ ուղված այս բաներն են, այսինքն քաղաքական կուսակցությունները հենց դրա համար են կուսակցում, որ իրանք սենց մեծ գաղափարների շուրջ են արդեն համախմբում մարդկանց, իրանք նույնպես քաղաքացիական հասարակության կարևոր դերակատարներ են եւ կարևոր ֆորմատներ են, եւ վերջին հաշվով քաղաքացին, քաղաքացին, որը ոչ ես վերջում եմ դրել, բայց կարևորությամբ ինքը առաջինն է, որովհետեւ քաղաքացին է, որ հնարավոր է դարձնում այս բոլոր կազմակերպությունների, այս բոլոր ֆորմատների ձևավորումը, այո, որպեսզի դրանք լինեն, դրանց հիմքում պետք է մարդը ինքը դառնա քաղաքացի։ Հիմա որպեսի մարդը դառնա քաղաքացի եւ քաղաքացիական հասարակությունը գործի, ինչ պետք է տեղի ունենա, ինչ փոփոխություն պետք է տեղի ունենա կատարվի հասարակության մեջ։ Նայեք, ես տվել եմ իշխանություն հասարակություն կապ եւ հետո տվել եմ հասարակություն իշխանություն կապ։ Ինչի եմ ես սրանց տեղերը փոխել։ Տեղերը փոխել եմ, որպեսի մենք հասկանանք, որ դրանք տարբեր են գործառութային տեսանկյունից։ Նայեք, իշխանությունը հասարակության հետ ինչու՞մ նա տարբերություն է։ Հիմա բացատրեմ, այս հարցի պատասխանը փորձենք գտնել։ Իշխանությունը հասարակության հետ ձգտում է հարաբերվել ուղղահայաց, այսինքն վերևից ներքև։ Ինքը գալիս է, մի հատ էլ փող կապ է կապում, եթե շատ է իրան կարևոր ու բան իշխանավոր զգում, որ ազդեցություն թողի մյուսի վրա, չէ, պիջակ է ակնում, կոստյում է ակնում, գալիս է, կանգնում է կարևոր դեմքով, ասում է, այս գործը պետք է անեք։ Ու ինչի է ինքը ասում, որովհետև ես եմ գտնում ճիշտը, էդ է, ճիշտը, ճիշտ է, որ ես ձեզ ասեմ, ինչ պետք է անեք, իսկ ինչ պետք է չանեք։ Եթե հասարակությունը կազմված չի քաղաքացիներից, ինքը իշխանության ասածը հլու հնազանդ վերցնում ու կատարում է։ Ոստիկանը քաղաքացիական նախաձեռնություններից էին խոսում, Երևանում Մաշտոցի պուրակ կա, երևի ով որ Երևանում եղել է գիտեք, այդ փոքրիկ կանաչապատ տարածքան, որը տարոն մարդկանց, երբ որ քաղաքապետ էր, փորձեցին այդ պուրակը քանդել եւ սարքել բետոնե բուտիկներ, որտեղ պետք է առևտուր անեին, մի քանի ջահել ասենք դուրս եկան, ասացին ինչ է այգին քանդում, այդտեղ մարդիկ հանգստանում են, գալիս են զբոսնում են, կանաչապատ տարածքա վերջը քաղաքի օդն է մաքրում, ինչքան կարելի է ծառերը կտրել, հա, ու այդ պաշտոնյան, որ եկել էր քաղաքապետարանի, որ այդ տարածքը պետք է փոխի, դիմացը հայտնվեց քաղաքացի մարդ, ջահել մարդ,
Տեսեք, այս իշխանությունն է, եկել ասում է, այս սենս պետք է լինի, իշխանություն հասարակություն կապն է, ինքը ձգտում է ուղղահայության, այսինքն վերևից ներքևի։ Բայց երբ որ հայտնվում է քաղաքացին, հարաբերությունը փոխում է հասարակություն իշխանության, այսինքն ինքը կապը վերևից ներքևից շուռ է տալիս հորիզոնական։ Կանգնեց իշխանավորի դեմը ջահել տղա, որը ոչ պաշտոն ունի, ոչ չգիտեմ ոստիկանությունում է, ոչ ազգային անվտանգությունում բարեկամ ունի, ոչ էլ ոնց որ ասում են 6-7 շիստոյ ազելում բարեկամ ունի, ոչ մի բան չի, հա, ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Կանգնեց այդ քաղաքապետան իշխանավորի դեմ, ասաց, «Էս այգին բետոնից բուտկաներ չպետք է լինեն»։ Ասաց, «Ոնց թե»։ Հա, ասաց, «Որովհետև էս իմ քաղաքն է»։ Հա, ես ոնց գտնում եմ, ինձ է պետք է լինի ինքը։ Ինքը ասում է, ես այս քաղաքը տենում եմ կանաչ, տենում եմ այգիով, այսինքն տեսեք հայացքների տարբերությունն է։ Հայացքների տարբերությունը ի՞նչ է։ Հայացքների տարբերություն առաջանում է, երբ որ մարդը ունի սեփական տեսանկյուն։ Երբ որ մարդը չունի սեփական տեսանկյուն, իրան ի՞նչ ասում են, ինքը հետ էլ անում է։ Իրան գալիս է իշխանավորն ասում, այստեղ պետք է առևտուր անենք, ինքն էլ գլուխը կախ սինուն ասում է, հա, ոնց ասես, նենց է կանենք, ցավտ է տանեմ, բայց կարող է ինձ մի հատ փոքր սեղանիքի տեղ տաս, ես է բերեմ կողքից երկու հատ բանջարեղեն, բանծախեմ, փող առնեմ։ Տենց տեղի ունեցավ, երբ որ Սամվել Ալեքսանյանը Երևանի պատմական շուկան սարքեց սուպերմարկետ և կարողացավ գտնի խեղճ ու կրակ մարդկանց, ովքեր քաղաքացիներ չէին մտածողությամբ, օգտագործեց իրանց, ասեց, եկեք դուք այն ակտիվիստների դեմը կանգնեք, նրանք կարմիր գլխարկներ ունեն, ձեզ հետ դեղին գլխարկ դնեմ, դուք էլ իմ կոմից հանդես եկեք, մի քիչ փող կտամ, բայց որ սրանց քշենք ստեղից, ես ձեզ հետո մի հատ կանաչի ծախելու տեղ կտամ։ Հետո այս մարդկանց իր կողմից արեց, այդ ակտիվիստներին ճնշեցին իրանք, հա, վերջ ինքը հասավ իր ուզածին, այս մարդկանց էլ հետո խապեց տներով ուղարկեց, սկզբից մի տեղ տվել էր իր այդ սուպերմարկետի մուտքի մոտ, հետո դրանց բոլորին բան արեց, աստիճանաբար հեռացրեց տեղից, հա, տակտիշնի, հա, ոնց որ ասում են։ Այսինքն, նայեք երեխեք, հասարակություն իշխանություն կապը ինքը առաջանում է ու որակական փոփոխություն է բերում հասարակության մեջ, ու հասարակությունը ինքը վերաածում քաղաքացիականի, բայց այս կապը հնարավոր է դառնա փոխվի ուղայացից հորիզոնական, եթե հայտնվում է այս մարդը, քաղաքացին, երրորդ կետը, որը որպես առանցքային դերակատար, տեսեք գրված է, իշխանություն, հասարակություն, հարաբերությունները, ինքը դարձնում է հորիզոնական, այսինքն ինքը կանգնում է խնդրեմ։ Ես մի հարց ունեմ, շատ հետաքրքիր։ Հա, շատ փայլուն հարց է։ Նայեք, նայեք, սահմանը գիտեք որտեղ է, այս շատ հետաքրքիր հարց է, ու ես այդ շատ սիրում եմ այդ հարցը, ինքս այդպիսի մի մագիստրական կուրս ունեմ, կոչվում է քաղաքացիություն և մշակույթ, ես իմ ուսանողներին հաճախ եմ այդ հարցի մասին խոսում, իշխանության ձևերի։ Իշխանությունը գտնվում է պետական կառույցներում, երբ որ մարդը ինքը չի իր մեջ իր իշխանությունը ստեղծում, և ինքը շատ հեշտությամբ իր ներսի իշխանությունը տալիս է ուրիշին։ Բայց հայտնի փիլիսոփակա, բոլոր երևի լսել եք, Ֆրիդրիխ Նիցշեն, գերմանացի, ինքը ասում է, իշխանությունը դա կետային ֆենոմեն է, և ամեն մի կետը դա ամեն մի առանձին վերստած մարդն է։ Բայց ոնց է մարդու մեջ առաջանում իշխանություն, երբ որ մարդը ինքը իր մեջ զարգացնում է այն ունակությունը, որը որ ինքը կարող է տեսանկյուն ունենա, հենց մարդը ինքը ունենում է սեփական տեսանկյուն, ինքը ունենում է իշխանություն, այդ ժամանակ նրանք, ովքեր որ գտնվում են պետական իշխանության, իրանք ստիպված են այդ մարդու հետ հարաբերվել արդեն հավասարը հավասարի, իսկ երբ որ դուք ո՞ւմ է չստեղծում իշխանություն, իշխանությունը կուտակվում է մենակ վերևում, պետական ինստիտուտում։ Եվ այն ժամանակ արդեն սահմանը հենց գծված է մարդու մեջ ու իշխանության, այդտեղ սահմանաբաժանն է։ Իսկ այստեղ իշխանությունը արդեն ոչ թե սահման ունի, այլ իշխանությունը ծվրված է հասարակությունով մեկ։
Եվ կառավարման արդեն հմտությունը դա ոչ թե ավտորիտար կերպով հրամայական տոնով քաղաքացուն ասելն է ինչ անի, այլ կառավարման արդեն ունակությունն ու առանձնահատկություն դառնում է ամեն մի քաղաքացու մեջ, ով որ ունի տեսանկյուն, իրենց տեսանկյունները իմի բերելու եւ ընդհանուր հունով տանելու։ Արդեն հմտությունը դա դառնում է, տեսեք, մասնակցային խնդիր առաջանում, արդեն ամեն մի մարդ պետք է մասնակցի, որ ինքը կարողանա իր իշխանությունը պահի, հակառակ դեպքում իրան ասում են հաջողություն։ Հա։ Կան ընտրություններ, կան տարբեր մեխանիզմներ, վերջին հաշվով հասարակությունը, երբ որ ինքը հասունանում է ու տեսնում է, որ իշխանությունը իր պահանջները չի կատարում, բայց հասարակության մեջ տեսանկյուն ունեցող մարդկանց թիվը շատանում, այսինքն քաղաքացիականանում է հասարակությունը, ինքը անում է հեղափոխական գործողություն ու իշխանությունը հեռացնում է, ասենք, այդ տիպի ճանապարհով եւ ստեղծում է իշխանություն, որը որ արդեն հաշվի կնստի իր հետ, ինքը իր մեջից է ստեղծում։ Այդ ձև եղավ Եվրոպայում, երբ որ ասենք բոլոր գիտեք այդ ֆրանսիական մեծ հեղափոխությունը, մինչև այդ Հոլանդիայում եղավ, երբ որ առաջացան այդ քաղաքացիական դիտակցությունը, երբ որ մարդիկ իրենք էին ուզում ստեղծել իրենց կյանքը, չէ՞, այդ ինտերնացիոնալի բառերը որ լսում եք։ Այո, հա, մենք էլ մեր մեջ հիմա այդ փոփոխությունը ապրում ենք ըստեղության։ Հիմա այն հարցերը, որոնք որ այստեղ շոշափում ենք, իրենք շատ հետաքրքիր ձևով կապվում են հասարակության առանձնահատկության հետ։ Երեխա, գիտեմ, եթե հարցեր առաջանում, ինձ միանգամից ընդհատեք եւ տվեք հարցեր, հա։ Ցանկացած պահ, ես ասենք հետո կհիշեմ ինչի մասն էի խոսում։ Կարող է դուք այդ պահին ինչ-որ միտք հարց առաջանում, դա պատասխանը ստանաք։ Նա, ես ուզում եմ այս խնդիրները, որ մենք քննարկում ենք քաղաքացիականության, քաղաքացի իշխանություն այս հարաբերությունների, ոնց է հասարակությունը դառնում քաղաքացիական ուղայած եւ հորիզոնական կապերի այս փոփոխությունները ոնց է տեղ ունենում, մի փոքր ավելի խոսք գնանք հասարակության կառուցվածքը փորձենք հասկանալ, բայց այլ շատ պարզ բառերով, վախենալու բան չեմ ասելու, մանավանդ խոհարարները պետք չէ վախենան, բարդ բան չեմ ասելու։ Գիտեք։ Ես գիտեմ, կատակ եմ անում։ Նայեք, դուք տեսնում եք համերաշխության ձևեր։ Համերաշխությունը ինչ է, երեխեք։ Համերաշխությունը, եթե փոխենք մի չազգային տերմինի, այդ solidarity-ն է, solidarություն։ Այսինքն ինքը մարդկանց փոխհարաբերվելու մի ձև է, երբ որ մարդիկ համաձայնվում են ինչ որ մի հարցի շուրջ եւ այդ համաձայնությունը կայացնելու ձևն է։ Հա, ոնց ենք մենք համաձայնվում։ Որովհետև կարող է համաձայնությունները շատ տարբեր ձևերով են կայացում, բայց խոշոր ձևով երկու տեսակի համաձայնության մեխանիզմ կա։ Երբ որ գալիս է մեկը, ասում է մի բան, մյուսները գլուխները կախ տմտմբացնում են ու համաձայնվում են, ու բոլորը թվում է թե համաձայնվեցին, բայց բոլորը ոչ թե իրար հետ համաձայնվեցին, տեսեք, այստեղ առանցքային բառը, ոչ թե իրար հետ, այլ համաձայնվեցին իրանց գլխին կանգնած, չէ, այդ տիրոջ հետ, ով որ դիդի ճիշտը ո՞րն է, իսկ իրանք իրանց նեղություն չեն տալիս, որ հասկանան, վերլուծեն, քննարկեն, քննադատորեն մի հատ այդ ճշտին մոտենան, թե այդ ճիշտը ճիշտ է, թե սխալ է, բոլորիս տեսանկյունից ու համաձայնվում են։ Համաձայնվում են, մեկ էլ ընկնում են կրակը, որովհետև պարզվում է, որ գյուղապետը իր շահերից է եկել այդ ժողովն արել ու իր շահերն է իր ասում, իսկ մնացածը դրանից ոչ մի օգուտ չեն ստանում, հետո սկսում են իրար մեջ բողոքել, դժգոհել, չէ, ասենք սենց ու հա, բողոքում են բախտից, ա դե ասում են բախտ չունենք, էլի ես թարս ա, հա, բայց երբ որ այո, հիմա տեսեք, այս համերաշխության այս մոդելները տարբեր, որը որ տեսեք մեխանիկական համերաշխություն, ինքը առաջացնում է այդ հայրիշխանական մոդելը, հայրիշխանական պայմանական ենք դել, ինքը պատրիարխալ մոդելն, այսինքն դա գալիս է այդ նահապետական ընտանիքի անվանումից, բայց ինքը նահապետական ընտանիքի հետ չի մենակ կապված, այլ կապված է նաև, որ ինչ որ մեկը ինքնա որոշում, թե ոնց պետքա լինի կյանքը, ու ինքը այդ, քանի որ ճշմարտության կրողն է, ու հանկարծ որ որևէ մեկը չկասկածի, ինքը ավելի մեծ հեղինակություն է ստեղծում բոլորից վերև, աստվածային սրբություն, ավանդույթ, ասում են, էսի սրբություն է, սրան կպնել չի կարելի, հա, ինքը հղում է, կատարում այդ
աստվածային ուժին, վերմարդկային ուժին ու որպես իրա ճշմարտություն անընդհատ մարդկանց կախման մեջ է պահում այդ ճշմարտություններից, հա։ Հիմա որպեսզի ձեր համար քիչ տեսական չէ, ինչի՞, ես ձեզ շատ պարզ մի հատ օրինակ բերեմ։ Բոլորդ գիտեք Տաթև Իվանքը։ Տաթև Իվանքը, երբ որ դարձավ Սյունիքի թեմական կենտրոն 9-րդ դարում, այնտեղ մի հատ փոքր բազլի եկեղեցի էր, պուճուրիկ, փոքրիկ մատուռի պես, 5-րդ դարի։ Երբ որ վերեցին կենտրոն, այդ թեմական առաջնորդը, ծեսերը շատ էին, արդեն համայնքը մեծացել էր, ամբողջ տեղից գալիս էին, այդ մի փոքր եկեղեցի չէր բավարարում։ Ուզում էր մեծ եկեղեցի կառուցել, բայց քանի որ եկեղեցական օրենքներով չէր կարելի մարդ արարածը, եթե նույնիսկ ինքը հոգևորական է, որոշում կայացներ, որ եկեղեցին քանդեր, ինքը չէր կարող այդ քայլը անել։ Բայց ինքը, քանի որ մի քիչ խորամանկ մարդ էր, մետրոպոլիտը այդ ժամանակվա, ինքը ինչ է մտածում, քնում, վերակենում, գալիս ասում է, հավաքում է բոլոր այդ հոգևոր խավին, ով իշխաններին, ասում է, մի հատ երազ եմ տեսել, երազումը սրբի տեսիլք եկավ, չեմ հիշում ո՞ր սրբի անունն է տալիս, հայտնի առաքյալներից մեկը, կարծեմ Պողոս առաքյալը, ու ասում է, ինքը ասեց, որ այս հինը պետք է քանդել ու նորը պետք է սարքել, ու պետք է ու տալիս է ճարտարապետական նկարագիրը, նորը պետք է լինի գմբեթով, մեջ տեղը դահլիճ, ինքը իր անունը չի ներկայացնում, ինքը առաքյալի անունը ա ներկայացնում, որպեսզի լեգիտիմացնի իր որոշումը։ Տեսեք, այս ինչի եմ ես սա բերում, որովհետև սա հայրիշխանական մոդել է։ Հիմա, բայց ինչա մեխանիկական համերաշխությունը, երբ է, երբ որ մարդիկ մեխանիկորեն են համաձայնվում ու մեխանիկորեն են հայտնվում այդ խմբի մեջ, երբ որ իհարկե կարող եք համաձայնությունը նաև համաձայնություն է, խորքային առումով ինքը համաձայնություն է, որովհետև մարդիկ պետք է համաձայնվեն իրար հետ, որ համերաշխ լինեն։ Ոչ, պարտադիր չի, որ լինեն զիջող, որովհետև համաձայնություն, տեսեք, շատ հետաքրքիր է, ձեր անունը Լուսինեն համաձայնության այն մոդելը միանգամից ասեց, որը բնորոշ է հայրիշխանականին, այսինքն, տեսեք, շատ հետաքրքիր ստերեոտիպ իր մեջ աշխատեց, այսինքն, մենք պետք է ասում ենք, մենք համաձայնվում ենք, երբ որ զիջում ենք, իսկ զիջել ինչ է, երբ որ դու զիջում ես մի ուրիշի կարծիքին, այլ ոչ թե դու ասում ես, գիտես ինչ, արի մենք համաձայնվենք, ես էլ կարծիք ունեմ, դու էլ կարծիք ունես, քննարկենք մեր կարծիքները, հա։ Այո, երբ որ դուք զիջելով եք համաձայնվում, դա այդ ուղայած մոդելն է, դա այդ հայրիշխանական մոդելն է, դա ինչի է մեխանիկական, որովհետև դուք մեխանիկորեն համաձայնվում եք ուրիշի ասածին առանց մտածելու։ Դուք երբ եք ասում, այո, երբ եք ասում, մեխանիկորեն ես գործը արեցի, չէ՞, ըլնում է, չէ՞, մեր խոսակցական լեզվում, երբ որ դու ասում ես, մի բան արեցի, մեխանիկորեն արեցի, երբ որ առանց մտածելու մի բան անում եք, սովորիտի ուժով ձեռը աշխատում է, չէ՞, սովորա մեր մարմինը ինչ-որ գործողությունների, երբ որ դուք տեսնում եք, ասենք, մի պայթյունի ձայն եք լսում, մեխանիկորեն ձեր գլուխը պահում եք, կամ կրանում եք, չէ՞, դա մեխանիկական գործողություն է, մեխանիկական համերաշխություն է, որովհետև դուք մեխանիկորեն եք համերաշխության գալիս, իսկ մեխանիկորեն եք գալիս, որովհետև մեխանիկորեն հայտնվել եք այդ խմբի մեջ, իսկի ոնց եք մեխանիկորեն հայտնվել, որովհետև ծնվել եք այդ ընտանիքում, ծնվել եք այդ գյուղում, այսինքն ձեր կամքից անկախ, առանց անհատական, այո, ձեր որոշման, դուք հայտնվել եք մի խմբի մեջ, որի հետ դուք պետք է համերաշխ լինեք, որովհետև այնտեղ ձեր եղբայրն է, քույրն է, հորեղբայրն է, քեռին է, հարևանն է, հարազատներն են, ինքը վատ բան չի, ինքը շատ լավ բան է, երբ որ ինքը գործում ու պահպանվում է զուտ բարեկամական կապերի մեջ, բայց երբ որ մեխանիկական համերաշխությունը բարեկամական ազգակցական կյանքից դուրս է գալիս, մտնում է պետական կյանք, ինքը սկսում է ավիրել պետությունը, որովհետև ազգային ժողովում հայտնում է մեկը, ով որ իմ ախպերն է, նախարարությունում հայտնում է մեկը, ով որ իմ հորքուրի տղեն է, Գյումրիում խոսում ենք, բողոքում է մեկը, բողոքում է իշխանություններից, որ կոռումպացված են, որ իրանց բարեկամներին են դնում,
Խոսքի մեջ մի քիչ sense խոսացինք, լրիվ անկախ ինձ միամիտ sense հարց առաջացավ, ասում եմ լսի, եթե ասում եմ հիմա քո մեզ տղեն, դառնա քաղաքապետ, փոքր տղեդ գնա իրանից ասի, այն հողը ուզում եմ 10 ինձ, այգունի չի, մի հատ ռեստորան սարքեմ, ու քո մեզ տղեն չտա քո փոքր տղուն, ինչ կանես, ասեց, կհեռացնեմ իմ տղու կոչումից, կզդկեմ իրան իմ հայրական կոչումից ու բանից, ասում եմ, բայց խի, ինքը որովհետև չէ, որ ինքա անում այն, ինչից որ դու բողոքում ես, ասում է, հա ճիշտ ես ասում, բայց դե ոնց կարելի աղբորը մերժել, այսքան տեսեք երեխեք, դա մեխանիկական համերաշխությունն է։ Երկրորդ, հասարակությունը սկսում է փոխվել, երբ որ ընտանիքից մարդիկ անցնում են, մի փոքր սկսում է դիֆերենցվել, մի փոքր սկսում է տրոհվել այդ հասարակությունը, սկսում է այդ հասարակության մեջ տարբերություններ առաջանալ, որովհետև մեխանիկական համերաշխությունը ինքը միատիպ հասարակությունը, ամեն ինչ մի ձևի է, որովհետև բոլորը համաձայնվում են մի ճշտի հետ, այդ հասարակությունը մի ճշմարտության հասարակություն է, որտեղ մի կարծիքն է գերիշխում, մնացածի կարծիքները չեն հաշվի առնում, այսինքն ռուսների ասածի պես բոլորը զիջում են նրան, ով որ այդտեղ համարվում է ամենամեծ հեղինակությունը, հա, այս հասարակության մոդելը սկսում է փոխվել, երբ որ օրգանական երևույթներ են իհայտ գալիս, օրգանականը գիտեք ո՞րն է, օրգանական այն է, երբ որ սկսում է հասարակության մեջ մասնագիտական սկզբունքով հասարակությունը կազմակերպվել, ասենք օրինակ դրա համար ինքը օրգանական է կոչվում, այսինքն մարդը բոլորս մենք նույն գործը չենք անում, եթե մենք ասենք ազգակիցներ ենք, պատկերացրեք մի քիչ ավելի պարզունակ հասարակություն, բոլորը գնում են որսի, բոլորը գնում են հավաքչության, բոլորը երբ որ տուն ալի պետք կառուցել, բոլորը հավաքվում տուն են կառուցում, օրգանական այն է, երբ որ ես գնում եմ իմ գործին, կանչում եմ վարպետ, որ գա իմ տունը վերանորոգի, ոչ թե բոլորը ազգակիցներով հավաքվում ենք այդ գործն ենք անում, հա, այսինքն ինչի է այս օրգանականը կարևոր երեխեք, որովհետև ինքը օրգանիզմի պես է աշխատում, այսինքն նայեք, օրգանիզմը ոնց է աշխատում, այո, բայց բոլորը ծառայում են մի նպատակի, չէ, այս օրգանական համերաշխությունը առաջանում, երբ որ հասարակության մեջ առաջանում են շատ տարբերություններ, բայց ամեն մի տարբերությունը ոչ թե խանգարում է ու դեմ է դուրս գալիս մյուս տարբերությանը, այլ այդ տարբեր բաները գտնում են մի ձև, որը որ իրանց միավորում է ու կազմակերպում է իրանց տարբեր աշխատանքը, ինչի՞ եմ ես սա ասում, որովհետև այդ տարբերություններն է, որ առաջացնում է կառավարման բարդ մեխանիզմ ունենալու անհրաժեշտություն, իսկ կառավարման բարդ մեխանիզմը դա հենց ժողովրդավարական մեխանիզմն է, իսկ ինչի՞ է դա ավելի արդյունավետ, լսեք, եկանք մոտեցանք խնդրին, եթե մենք ուզում ենք ունենանք ավելի ուժեղ կառավարման սիստեմ, որ այդ շատ տարբերությունները կարողանա կառավարելի պահի, թե չէ ինքը չի կարող կառավարելի պահի, եթե պարտկերացնեք, ասենք, յատ, այն հին ադաթավոր, հա, ասենք, ավտորիտար մտածողությամբ մի մարդ պետության ղեկավարը, գաղափար չունի ինչա բարձր տեխնոլոգիան, գաղափար չունի ինչա ինժեներիան, գաղափար չունի ինչա մնացած բաները, հա, ոնց որ ասենք, օրինակ, շատ կներեք, անուն չեմ տա, բայց մեր գեներալներից մեկը, այն հին քյարթու քոթու գեներալներից մեկը մի օր հարցազրույց է տալիս, ինչ որ գետի ափին նստած են sense ժուրնալիստի հետ, ու ինչ ասում, այս ժուրնալիստը պատերազմից առաջ է սա, շատ առաջ, ժուրնալիստը հարցում է այդ անօթաչու թռչող սարքերը, ասում են, որ մեր թշնամին բան է անում, ո՞նց եք մտեմ, դե ասում է այդ անօթաչու թռչունները, ասում է, այդ ընդ մեր տղեն էլ կամպյուտերով, կամպյուտեր բառն էլ չգիտի էլ ինչա, կամպյուտերով ասում է պուլտով խաղում է էտի հեշ սթից բաներ են, դրանց հետևից ուր եք ընկել, սենց էլ խոսում է ինքը, հա, անթրաշ, չաղ, ֆսֆսալով, վազիվ խոսում է, որովհետև զաղորը ասենք այդ մարդը խորոված աղոտում, չալաղաճ աղոտում, ժամանակ չունի բանակի մասին մտածելու, հա, դրա մյուս տեսակը, իրա կողքի են ստորակետով որ լինում է, ինչ եմ ես ասում, այո, համարյա մոտեցակ հանելուկին, ինչ եմ ես ասում երեխեք, ես ասում եմ, որ միսի մենք հասկանանք, որ երբ որ հասարակության մեջ առաջանում է մասնագիտական բազմազանություն,
շատ տարբեր մասնագիտություններ, մտավոր մասնագիտություններ, ֆիզիկական, գիտական եւ այլ եւ այլ, այդ հասարակությանը կառավարելու պահելի համար պետք է ստեղծել շարժուն էլիտաներ, այսինքն այլևս չի կարող այն փակ թակավորական էլիտան, որը որ ասենք պապուց պապին կստացել է այդ կոչումը, ինքը կառավարի այդ հասարակությանը։ Պետք է որպեսզի այդտեղ հայտնվեն մարդիկ, ովքեր որ լավագույններն են այդ հասարակության մեջ, ամենալավ կրթությունն ունեն, ամենալավն են հասկանում կառավարելուց, ամենալավ հոգեբաններն են, ամենալավ ռետորներն են եւ այլ եւ այլ։ Իսկ ո՞նց է հնարավոր է տանել ընտրության միջոցով։ Դրա համար արևմտյան այդ ժողովրդավարությունները, երբ որ իրանք կանգնեցին այդ խնդրի առաջ, ստեղծեցին ընտրական մեխանիզմ։ Ընտրական մեխանիզմը ընդամենը ներքևից վերև լավագույններին ընտրելու, ջոկելու, ոնց որ ասած վերև բարձրացնելու ու մեր գլխին դնելու այդ մեխանիզմն է, դնելու մեր գլխին կոպիտ եմ ասում, բայց դա մեզ պետք է, որպեսզի մենք կարողանանք մեր հասարակությունը արդյունավետ կառավարենք։ Իսկ ինչ է նշանակում արդյունավետ կառավարել։ Արդյունավետ կառավարել նշանակում է լավագույնս օգտագործել մեր պոտենցիալը, մեր մարդկային պոտենցիալը, բայց մինչև օգտագործելը պետք է նաև իրան բացահայտել, չէ՞, պետք է գտնենք լավերին։ Իսկ դրա համար հնարավորություն է պետք տալ մարդկանց։ Իսկ դրա համար պետք է ստեղծել էլի ժողովրդավարական համակարգ, որովհետև ժողովրդավարական համակարգն է, որ մարդկանց տալիս է հավասար հնարավորություն մրցակցելու։ Ինչ է այդ։ Տալիս է ամենա հերու մեր գյուղում ապրող երիտասարդին, որ ինքը իր մեջ բացահայտի, արդյոք ինքը լավ սպորտսմեն է, լավ երաժիշտ է, լավ բարձր տեխնոլոգիայի մասնագետ է, լավ մաթեմատիկոս է, թե մի ուրիշ բան, բայց այսօրվա մեր համակարգը այդ չի թույլ տալիս մեզ։ Եվ մենք շատ-շատ, ասենք, լավ կադրեր կարող ենք կոչվում ենք, ով որ ապրելով իր գյուղում մի օր հիասթափվում է ու վերակենում իր հորողբոտ հետ գնում է խոպան, ու Ռուսաստաններում ինչ որ մի գործի մեջ է մտնում, դառնում է լավ ասֆալտանող, բայց կարող ենք կոչվում ենք շատ լավ ինժեներ, կամ կոչվում ենք շատ լավ, չգիտես, մի ուրիշ լավ մասնագետ, չէ՞։ Այսինքն այդ կառավարման համակարգն է, որ տենում եք, որ երբ որ չկա, հասարակությունը սկսում է իր ռեսուրսները պարզունակացնել։ Երկու բառել խոսանք, 10 րոպեից վերջացնենք, որովհետև մի ժամը կլռանա, մի ժամը բավականին ժամանակ է, որ մարդը նստած տեղը հոգնի ու էլ չլսի, չէ՞։ Նույնիսկ ամենա ինչ-որ հետաքրքիր բան է դա, այնպես որ մի ժամից հիմա մենք կամփոփենք, շատ կարճ սրանից անցնենք ու գանք պատերազմին։ Նայեք երեխեք, ինչի համար եմ ես ուզում անպայման մենք խոսանք անհատի տիպի մասին։ Ես երկու տիպ եմ առանձնացրել՝ ավտորիտատ տիպ և ստեղծագործական տիպ։ Ինչ է ավտորիտատ տիպը անհատի։ Ավտորիտատ տիպը անհատի, շատ պարզ եմ ասում, այն տիպն է, ով որ ուզում է, որ հայտ միշտ լինի մեկը, ով որ իրան կասի, թե որ նա ճիշտ է այս կյանքում, ու նաև ունենա մեկին, ում որ ինքը նույն բանը կասի։ Այսինքն այդ են մարդն է, որ համ ուզում է գլխին ունենա հրամայող, համ էլ ուզում է ինքը հրամայի մի ուրիշին։ Ու այդ դառնում է, եթե պատկերացնեք հասարակություն, հաջան, միջնորդների շղթա, որոնք որ վերջին հաշվով ծառայում են այդ բուրգի ամենավերևում կանգնածին, ով էլ որ իրանից վերև որպեսի էլ մարդ չլնի, ասում է դե այդտենց բաները, աստծուց է գալիս, չգիտես, պապե պապե եկել է, այդ մեր ազգային ավանդույթն է, չէ, ասենք շատ կտեսնեք մարդիկ, այնց թերավոր խոսք կա, չէ, ասում է տականքների վերջին հանգրվանը դա հայրենասիրությունն է, իհարկե հայրենասիրությունը լավ բան է, պետք չի դրանով ասենք մենք ստվերենք հայրենասիրության, բայց նաև կա այդ երևույթը, երբ որ մարդը ինքը փորձում է հայրենասիրության քողի տակ, ասենք այսպես իր համար շապիկա սարքում ու իր գործերն առաջ բերում, այդ հայրենիքին դեմ էլ հենց գործում է ըստ էության, չէ՞։ Եղեք, եթե մի բան էլ ասեմ, նայեք, դուք շատ ազատ եք, վեր կենաք, գնաք ձեզ սուժ լցնեք, քաղցրավենիք վերցնեք, խմելով, ուտելով նստեք, խոսակ, որովհետև այդ հեշտացնում է լսելը, թարմացնում է ձեզ, նենց որ անպայման շարժվեք, օգտվեք խմիչքներից, քաղցրավենիքից, որ ձեզ աշխուժությունը չկորցնեք, էներգիան չպակասի, որովհետև լսելը շատ էներգիա է տան, ես այդ գիտեմ, հա,
Խոսալուց էլ է մարդ կոչում էներգիա, բայց լսողը ավելի շատ է կոչում, քան խոսացողը, ի դեպասը։ Հիմա նայեք երեխեք, գալով ես ավտոիտար անհատի տիպին, ներողություն, մի հատ ես ջուր խմեմ, այսինքն սա մի տիպ է անհատի, որը որ ըստ էության չի ձգտում ունենալ սեփական տեսանկյունը։ Հայտնի սոցիալական հոգեբան կա, Էրիխ Ֆրոմը անունը, ինքը ունի մի շատ հետաքրքիր գիրք, կոչվում է «Փախուստ ազատությունից»։ Ինքը ասում է, երբ որ այս տիպի մարդուն դու տալիս ես ազատություն, ինքը փախնում է այդ ազատությունից ու գտնում է մի ուրիշ մարդ, որպես իր գլխին տեր լինի։ Այո, որովհետև ինչի է ինքը փախնում։ Որտեղ թվում է, թե ինքը մինչև ազատ լինելը ձգտում է ազատության, բայց հենց տալիս ես ազատության, ինքը կանգնում է այդ իր համար մի հատ սարսափելի խնդրի առաջ, որ պետք է որոշի, որն է ճիշտը, որը սխալը այս կյանքում, ոնց որոշում կայացնեմ, ինչ որոշեմ, վերջը ինքը փախնում է դրանից, գնում է մեկին ասում է, գիտես, դու որոշի, ես իմ համար հանգիստ, գնամ իմ գործարանին կամ գործի, իմ ասենք գործը անեմ, կամ տուն քնեմ, դու էլ որոշի, հա։ Իրանք կատարողներն են, բոլոր շատերս են կատարող, բայց իրանք կատարող են առանց սեփական միտքը ունենալու, բայց դուք տեսեք, որ դեպքում է ամենամեծ բավարարությունը մարդը ստանում կյանքում։ Երբ որ դուք գործ եք անում, ու այդ գործը ձեր ներսից է գալիս, այսինքն երբ որ ձեր գործը ստեղծագործական է, այդ կապ չունի, ստեղծագործական բառը թողես չխափի, դա կապ չունի մտավոր աշխատանքի հետ, գիտության հետ, կամ արվեստի հետ, ստեղծագործականը կոշկակարությունը, դարբնությունը, գյուղատնտեսությունը, երբ որ մարդը նոր ձև է գտնում իր հողը վարելու ու բերքը ավելացնում է, դա ստեղծագործական աշխատանք է, երբ որ ինքը ստեղծարարություն, այսինքն ինքը ինչ որ մի բանից ստանում է ինչ որ մի բան, այդ ինչ որ մի բանից մի ուրիշ բան ստանալու միտքը իր մոտ անընդհատ թարմանում է, ինքը անընդհատ նոր բաներ է գտնում, ու երբ որ այդ դուք տեսնում եք, այդ ամենամեծ բերկրանքն է այդ պատճառում մարդուն։ Ես հիշում եմ, իմ 3 տարեկան տղեն մի օր ինչ-որ բան էր բզբզում, վերջը հա ուզում էր, որ ես օգնեմ, ես իրան չէի օգնում, վերջը ինքը ինքնուրույն կարացավ անի, ուրախացավ, ասում է, ես կարողացա, դրանց հետո ինչ-որ անում էր, ես փորձում էի օգնել, ասում էր, մի արա, ես ինքնուրույնս, այսինքն ինքը համ առել էր ինքնուրույն ինչ-որ մի բան ստանալու, խնդրեմ։ Այո։ Այսինքն մեկ օքին դա ինտուիտիվ թե չգիտեմ, անցած աշխատողներ մեկը անտակ ճշմա ազատ մենք։ Եվ ֆոտոսուցիչը այս տիպի է, ոչ թե այս տիպի։ Հա։ Այո։ Այո։ Այսինքն ըստ էության դուք ասեցիք, այն ինչ որ երրորդ կետն է, որի մասին ես պիտի խոսայի, այսինքն որպեսի անհատի մեջ այդ փոփոխությունը լինի, երեխեք, շատ մեծ դեր ունի կրթական համակարգը։ Եվ այդ ասեք, այո, այո, իրանք էլ միջավայրում որ հա բավ եք է, ոչ թե իրանք իրենց դարձել կամ իրա դարձում են քսի, որ դու ուրիշ բան չգիտես եւ ազատություն չգտես, ցանկացած իշխանություն ազատված է, այս ձևի մարդկանց ինչ ստեղծի, որ ենթարկվես, այո, եւ իշխանությունը վերարտադրելի անում, ցանկացած իշխանություն ազատված է, գիտեք, չէ՞, բանկարկում ծնված չեմ, ես
Այո, ես անկեղծ ասած շատ համաձայն եմ ձեզ հետ, եւ ես հաճախ իմ դետակատարությունը, որ այս տիպի միջոցառումը դա, հենց դրանն եմ տեսնում, որ ես հասկանում, որ ոբսի մենք կարողանանք Աստված չանի հաջորդ պատերազմը լինի, այդ պատերազմ հաղթենք, մենք պետք է այս տիպից դուրս գանք, որովհետեւ պատերազմը այդ պարտության պատճառը երեք այս տիպի անհատների շատությունն է, ու հատկապես կառավարման վերնախավերում ավտորիտար տիպերի շատությունն է, ինչի համար, որովհետև իրենք որպեսզի իրենց իշխանությունը պահեին, մենք անցնենք, գիտենք դերասածը յանքի այդպես է, հա, մենք հասարակական, ու ես չեմ ասում միակ պատճառը, պատճառներից մեկը, այո, հավանական հասարակության ավանդ է, այո, դրանցով պատմում եմ մասնակցել բակի հավատացումի իշխող, այո, սա ձեր ասածը, այո, իշխողների, եթե ավանդավար մենք ավտորիտար առանց հասկանալու է դա, համապետական առանց հասկանալու է, իհարկե չի գնում այդ ավտորիտարները, իհարկե նույն Facebook-ում լայք դնել չեն կարող, հա, քանի որ դա ավանդավարներ դինել որ ավտորիտար կհաղթեն ուժը ձեր կլինի կհաղթեն, հա, որևէ այլ մասնակցություն հասկանալու է դա։ Ու շատ մասնանց իրականի ցավոքի ավանդույթ է, որ դա ավտորիտար տիպի էությունը դա ցավոքի գործ։ Շատ ճիշտ նկատառում եք երեխեք։ Ըստ էության դուք այս կետի մասն եք խոսում, որը պատերազմից հետո առաջացել է, բայց մինչև այդ կետը գալը ես կուզեմ մի երկու բառ խոսենք, որովհետև ես անկեղծորեն համոզված եմ, որ պարտության պատճառները այդ ավտորիտար տիպի գերակայության մեջ է։ Ինչի համար, որովհետև բոլոր այն չարիքները, որը որ մեր հասարակության զարգացումը կանգնեցրեց այդ տարիներին, այդ թվում նաև բանակի տեխնոլոգիական հագեցումը, բանակի զարգացումը, զինվորների կրթությունն ու ուսուցումը, հանրային վերահսկողության պակասը, պետական այո, այո, հասկացությունը եւ ամենատոգությունը իշխանական ռեֆորմներում հանգեցրեց այդ տարին, այո, այնպես որ մենք նոքի չի մեղավոր այսքան քննում ենք օգիտ ասած, այլ դա արմատներն են, հասարակությունները միանշանակ, այո, այո, որովհետև մեկի վրա է գցել, այո, մեկի վրա է չփառած, այո, որովհետև բոլորս, այո, բոլորը հետո չեն պահանջել, չի պահանջել, հետո բավական չէ, հա, շուտ բավականություն, կոռուպցիայի դեպքում պայքար չեն մղել բոլորը, այո, այո, համակերպվել են ապրել են ապրոդատ դրսնեսն է, բայց դեռ ինքան խաղություն լինի, եւ այդ այս դերերը կավելի բարձր են, մեզ եթե հիշում եք անընդհատ զսպում էին, որ մենք պատերազմող երկիր ենք եւ չի կարելի բողոքել, այո, բայց պարզվեց, որ բողոքելու դեպքում մենք հենց պատերազմող երկիր որպես պետքա բողոքեինք, պետքա պայքարեինք, որպեսզի մեր հասարակության զարգացման այդ հնարավորությունները ավտորիտարիզմը չկաշկանդեր, որովհետև եթե չլիներ այդ ավտորիտարիզմը, մենք իրոք կունենայինք շատ լավ հագեցած բանակ, որովհետև ես հիշում եմ 2016 թվականին եւ դեռ ավելի առաջ են, ես շատ մոտ էի Կարեն Վարդանյանի հետ, չգիտեմ արդյոք դուք կիմանաք, որը որ մեր, այո, որը որ, այո, որը որ քարոզիչներից այդ բանակի տեխնիկական կատարելագործման, եւ քիչ առաջ որ ես այդ գեներալի հետ հարցազրույցը բերեցի, դա հաջորդել է Կարենի այդ սկսած բանին գործունեությանը, որը որ պնդում է, որ բանակը պետքա փոխվի, պետքա տեխնոլոգիապես կատարելագործվի, եւ այդ դախացած գեներալները շատ կներեք այս արտահայտության համար, հա, չէին հասկանում, թե ինչ է այդ մարդը ասում, որովհետեւ իրանց դիապազոնը գիտելիքների շատ նեղ է, իրան գիտեին միայն 17 դարի վերջ 27 դարի բնորոշ այդ ֆիդայական պայքարի որոշ ձևեր, որը որ հաջողություն ունեցավ 90-ականների սկզբին, բայց ինքը չէր կարող հաջողություն ունենալ 2000-ականների արդեն 20-ական թվականներին, որտեղ ժամանակաշրջանը փոխվել էր, եւ տեսեք հետո ինչ եղավ, հետո այս շատ հետաքրքիր բան է, պարտությունից հետո
Մարդիկ սկսեցին խոսալ, որ դրա պատճառը ժողովրդավարությունն է։ Դա շատ մանիպուլյատիվ մոտեցում է, որովհետև իրենք ինչ ասեն, ասեն, «Ա, եթե 2018 թվի հեղափոխությունը չլներ, կլիներ ուժեղ ձեռք, որը որ թույլ չտա, որ բանակը պարտվեր»։ Բայց ըստ էության մենք բոլորս էլ փայլուն հասկանում ենք, որ բանակը պարտվեց, որովհետև այդտեղ բանակ չկա։ Որովհետև մեր զինվորը գնում է փոխանակ զինվորական գործ սովորել, ինքը ստիպված են այնտեղ այդ գողականային, ինչ-որ սենց բաների մեջ մտնել։ Հրամանատարների պատճառը մեծ մասը պատճառը։ Նույն Վազգեն Սարգսյանի անվան ռազմական բարձրագույն ուսումնարանում տիրում է գողականությունը փոխանակ, ասենք, սպայական կարգ ու կանոն լինի, այսինքն մենք ամենտեղ տեսնում ենք, թե ոնց է մեր ամենակարևոր ինստիտուտները դրա պատճառով քայքայվել։ Ու ոչ մենք այսօր կարողանանք այդ չարիքներից երկրորդ անգամ չմտնել այդ նույն հունի մեջ, հա, այն որ ասում այդ նույն գետը չմտնենք, մենք պետք է այդ պատերազմի խոսքը դեպենս դրա համար ասված, երբ որ մարդը երկու անգամ նույն գետը չի մտնում, երբ որ մարդը երկու անգամ չի կարող մտնել նույն գետը, մի պատճառը, որ այդ գետն անընդհատ հոսում, բայց դա ամենակարևոր պատճառն է նա, որ եթե մարդը ինքը իր վրա աշխատում, ինքը փոխվում, ա ու ինքը նույն մարդը չի արդեն, ու ինքը չի կարող տարբեր մարդ ընելով նույն գետը մտնի երկու անգամ, հա, այստեղ մենք այդ խնդիրը ունենք, եւ ինչի՞ եմ ես շատ կարևորում հենց երիտասարդության այդ տիպի զրույցները, որովհետեւ եթե դուք ինքներդ չմասնակցեք, չազդեք ձեր կյանքին, մեր կյանքին, ոչինչ չի փոխվելու։ Կապ չունի ով է իշխանություն, ամենասուրբ ու ամենակատարյալ անհատը, ով որ մենք վստահում ենք գա իշխանություն, եթե մենք չենք իրեն վերահսկում, չենք պահանջում հաշվետվողականություն, որ ինքը ասի, ոնց է ծախսում մեր փողերը, որտեղ այդ փողերը մենք ենք տալիս իրանց։ Դրա համար պետք է քաղաքացին իրազեկ լինի, իմանա իր իրավունքը։ Այո, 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 այսինքն մենք գալիս ենք մի բանի, ես խոստացա վերջում Տավուշի օրինակ բերեմ, ես անցկացնել եմ շատ կարճ ու վերջացնենք սրանով, իհարկե կարող ենք, ասեք։ Այդ գիտեք ինչ, երեխեք, նայեք, ովքեր են մեծ մասամբ այդ տիպի մտքեր արտահայտում, տարիքով մարդիկ, ջահելների մեջ էլ են ջահելներն են, ովքեր որ մտածողությամբ հյուրասնել են այդ տարիքով մարդկանց մտածողությունը, այն ջահելները, ովքեր որ մտածողությամբ փոփոխություն են ունենում, այդ տեղի չունենում։ Ես ինչ եմ բերում Տավուշի համայնքների օրինակը, ես ինքս հետազոտություն եմ իրականացրել 7 գյուղում, Տավուշի մարզի, եւ այստեղ 3 գյուղի անունն եմ բերած, որովհետեւ այս 3 գյուղում շատ հետաքրքիր դեպքեր հանդիպեցին ինձ։ Մենք հետազոտում ենք, թե տարբեր միջազգային կազմակերպությունների կողմից գյուղերում ներդրված փոքր բիզնես ծրագրերը, դրանք կլինեն ջերմոցներ, կոոպերատիվներ, ո՞ր դեպքերում են էֆեկտիվ, որովհետև այդ մարդիկ, ովքեր որ բերում էին այդտեղ ծրագրերը, նա շատ դեպքերում զարմացած էին մնում, որովհետև ծրագրի ավարտից հետո այդ շահառուն, ասենք, կարող է ջերմոցը բան անել, մաս-մաս վաճառել, իրան տափակ էկրանով հեռուստացույց առնել, ինչա թե դա պրեստիժային է, ասենք։ Հա, կամ ասենք ինքը այդ անասնապահական ծրագիր, այսինքն ինքը ինչ-որ շատերի վարքագիծը անհասկանալի է, շատ կարճատև շահի հետևից էին գնում։ Այո, այդ կարճատև եւ հեռատև մտածողությունները, դրանք հենց այդպես մշակութային բանկա, մշակութաբանկա, սոցիոլոգ Գիրթ Հովստեդը է կոչում, ինքը մշակութային չափումներից է համարում հասարակության։ Երբ որ կարճատև շահն է մարդու մոտ գերակայում, հեռանկարայինը չի գերակայում, այդ տիպի հասարակությունը իրենք չեն կարողանում տնտեսապես նաև արդյունավետ լինել, և չեն կարող նաև բարդ իրենց քաղաքական համակարգերը զարգացնել։ Բայց ես վերել եմ այս 3 գյուղի օրինակը, ինձ հանդիպել են այս 3 գյուղերում հաջող բիզնեսի օրինակներ, պետք է բերում շատ հետաքրքիր երիտասարդ, ասենք տղաներ են, մեկը լիճ է, գիտեք, լճից ասենք ձուկ չորացնելու,
հա, ասենք ծխայի նման եղանակով փոքրիկ արտադրամասածել, մյուսները շենշիլայի բաներ են դրել, եւ նույնիսկ տեսեք այդ գյուղում շատ հետաքրքիր նախաձեռնություն են կարել, իրենք որոշել են այդ տնտեսական գործունեությունը ծավալելով այդ գումարը ֆոնդ դարձնել եւ ֆինանսավորել իրենց իսկ գյուղից այն մարդկանց, ովքեր որ լավ գաղափարներ ունեն։ Տեսեք ինչ, հա, այսինքն սենց աննախադեպ բան է, էլի, ինքը որոշել են գրանտ տվողը, սենց ասած դրամաշնոտ տվողը իրանց համար իրենք դառնալ։ Հա։ Ու երբ որ ես փորձեցի հասկանալ այս տիպի դրսևորումները, ինչի է տարբերվում այն 95%-ից մեր գյուղացիներ, ովքեր դեռևս շարունակում են առանց չափազանցնելու 17 դարի վերջի 27 դարի սկզբի բնորոշ բնատնտեսական համակարգով ապրել, այսինքն երբ որ տնտեսությունը անում է ամեն ինչ, բայց չի մասնագիտանում կոնկրետ մի բանի մեջ, որ դա ռեսուրսը ընտանեկան բիզնեսի դնի մի բանի մեջ, ուտեղից շատ փող ստանա արդյունավետ գործունեություն ծավալ։ Ես տեսա, որ հաջողության օրինակները ուղղակիորեն կապվում են այն մարդկանց հետ, ովքեր քաղաքացիական կրթության դասընթացներ են անցել։ Սկզբից չհասկացա, թե խի պետք է այսպես լինի, բայց հետո երբ որ սկսեցի նաև հարցազրույցներ անել իրենց հետ ու ավելի խորքային պատճառները հասկանալ, հասկացա, որ շատ ուղղակի կապ ունի, որովհետև նրանք, ովքեր որ քաղաքացիական կրթություն են անցել, իրենք սովորել են մի քանի բաներ, հաշվետվողականություն, թափանցիկ ուն մասնակցություն, այսինքն իրենք իրենց բիզնեսը կազմակերպում են այս սկզբունքներով։ Երբ որ ինքը ցույց է տալիս իր փողերը ոնց է ծախսում իր գործընկերներին, ինքը իրան զրկում է այն գայթակղությունից, որ այն ավելորդ մի կոպեկը դնի իր գրպանը։ Որովհետև մյուսները իմանում են այդ հոսքերը ոնց են, հա, անթադ գնում է մասնակցությունը, ինչի է կարևոր, որովհետև եթե 10 հոգով եք գործանում, կոոպերատիվ եք ստեղծել, այն 10 հոգին էլ մասնակցում են ամբողջ հարցերի քննարկման, աշխատանքի բաժանմակատան, բայց կարևոր հարցերը բոլորով են քննարկում։ Եվ մի էլի օրինակ շատ հետաքրքիր, ծաղկավան համայնքային զարգացման հիմնադրամը, որը ոչ Սարի գյուղի եւ ծաղկավան գյուղի գյուղերի միջև է, ինքը միակ հաջողված կոոպերատիվն է ամբողջ Տավուշում։ Մնացած բոլոր կոոպերատիվները, որովհետեւ կազմակերպվել են այդ ավտորիտարիզմի սկզբունքով, գյուղապետը ինքն է կոոպերատիվի նախագահը, հավաքել է 100 հոգի թեկուզ մինչև կան տենց կոոպերատիվներ, ոչ ֆիկտիվ ստորագրություններ են դրել, բայց հետո ինքը կամ այդ կոոպերատիվը ոնց որ ասած իրանով է արել, կամ էլ թե չէ այդ ամեն ինչը հետո գույքը ժամկետը լրացել է, գույքը վաճառել է, գույքը վեցել է, ինչ որ իր համար ինչ որ բաներ արել։ Իսկ ինչի է սա հաջողել, որովհետև այստեղ էլի մենք գործ ունենք քաղաքացիական մշակույթի հետ, այստեղ երկու համայնք, քանի որ իրար հետ են, մեկը մեկին ստիպել են ու ստիպում են, որպեսզի մեկը մյուսին հաշվետվություն ներկայացնի, ինքը այդ գումարը ինչ առավ, կոմբայն առավ, թե ասենք մի ուրիշ տեխնիկա առավ, այդ տեխնիկայի գինը, թղթերը, գնման չեկերը, ամեն ինչը պահանջում են, որ ներկայացնի, ու գյուղապետարանները դրանք բոլորը կպցնում են պատերին, մարդիկ գնում են նաև կարդում են, նայում են, տեղեկանում են այդ անդամները կոոպերատիվների։ Ու ստացվում է այնպես, որ այս կոոպերատիվը ըստ էության այսօր գնալով զարգանում է, որովհետև ինչի է զարգանում, որովհետև իր հիմքում էլի ընկած է այդ մշակույթային փոփոխությունը, որտեղ որ ըստ էության համայնքներում դու տեսնում ես նոր սերնդի մեջ ինչ որ առանձին օջախներ կան քաղաքացիականության։ Այո, այո, այսքանը